Ուշագրավ բացահայտումներ եւ կալանավորումներ են սպասվում։ Ջալալ Հարությունյանը մոտ 20 անգամ հրավիրվել է հարցաքնության։ Armblog Info կետրոն գրում է։ Ժողովրդ օրաթերթը գրել է։ Ժողովրդ օրաթերթին հայտնի դարձավ, որ ուշագրավ իրավիճակ է ստեղծվել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քնչության վարչությունում։ Մասնավորապես նախաքննական մարմինն ակտիվ կերպով հարցաքնության է հրավիրվում զինված ուժերի պաշտոնատար անձանց։ Տեղեկացնենք, որ օրերս հարցաքնության է հրավիրվել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր Ստաբին նախկին պետ Օնի Գասպարյանը եւ Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանը, ինչպես նաեւ զինված ուժերի գլխավոր Ստաբի նախկին Էլ Պաշտոնյանը։ Ավելին, մեզ հասած տեղեկությունների համաձայն, նախաքննական մարմինը նաեւ Երևան կենտրոն ԿԿՀ-ի զինվորական քնչական կտեղափոխի Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնայանին դարձյալ հարցաքնության։ Մեզ հասած տեղեկությունների համաձայն, նրան նախաքննական մարմինը հարցաքննելու է պատերազմի հետևանքով հարուցված քրեական գործերի շրջանակում։ Ի դեպ, ժողովրդ օրաթերթի բացառիկ տեղեկությունների համաձայն, Ջալալ Հարությունյանը արդեն մոտ 20 անգամ հրավիրվել է նախաքննական մարմին հարցաքնության, իսկ Օնի Գասպարյանը մոտ 10 անգամ է հրավիրվել հարցաքնության։ Առաջիկայում ուշագրավ բացահայտումներ եւ կալանավորումներ են սպասվում։ Սյունիքի գինը բարձրացել է, Ալիևը փորձում է Զանգեզուրի միջանցքը ծախել բոլոր տեղերում, իսկ Ռուսաստանի Դաշնությունը՝ Ստեփան Սաֆարյանի ուշագրավ վերլուծությունը։ Հայաստանի եւ Սյունիքի աշխարհակահաղական նշանակությունը բարձրացել է ավելին, քան ունակեինք պատկերացնել։ Առաջին լրատվականի հետզրույցում նման տեսակետ հայտնեց քաղաքագետ Ստեփան Սաֆարյանը։ Սաֆարյանի խոսքով Սյունիքն այսօր աշխարհակահաղական աղեղների հատման կետ է։ Ռուսաստանի Դաշնությունը ցանկանում է նստել այդ խաչմերուկում։ Ալիևը փորձում է Զանգեզուրի միջանցքը ծախել բոլոր տեղերում, գիտի դրա գինը։ Անդրադառնալով Երևանում կայացած Խորհրդարանական վեհաժողովի խորհրդինիստին, քաղաքագետը նշեց, որ դա հանկարծակի որոշված նիշ չէ։ Բելարուսի եւ Ռուսաստանի համար Երևանում կայացած հապկնիստը պետք էր։ Ռուսական դիվանագիտությունը ակտիվացրել է բոլոր ուղղություններով։ Ռուսաստանը ինտենսիվ դիվանագիտությամբ է փորձում ճեղքել քաղաքական մեկուսացումը։ Ռուսաստանը ոչ թե հարձակողական ոճի, այլ պահպանողական արտաքին քաղաքականություն է վարում։ Քաղաքագետը այս փուլը Հայաստանի նման պետությունների համար բարդ շրջան է համարում։ Հայաստանը ստիպված է ընտրություն կատարել ռազմական ընտրությունների միջև։ Հայաստանը ստիպված է հավասարը կշռված դիրքորոշման դաշտում մնալ։ Հայաստանը իր դիվանագիտական ակտիվությունը պետք է շարունակի։ Միրզոյանի արտաքին քաղաքական ակտիվությունը դրական է։